Վեհափառը այժմ պատարագ է անելու 10:30 Մայր աթոռում, ինչպե՞ս է կարգալույծ եղած։ Հարց իմ չէ, ասես կարգալույծ ա արվել, ասում կարգալույծ արված չի։ Պատրաստվում եք Ստեփան Ասատրյանից հաղորդություն ստանալու։ Հարց տվողին հարցրեք, ով ա արել։ Պատրաստվում եք։ Ախպեր, ո՞վ ես դու։ Էս ի՞նչ են ուզում քեզնից։ Չգիտեմ, ինչ են ուզում։ Չխոսաս, բա կսադրեն, սրանք ահավոր են։ Բան չասես։ Գիտեմ, գիտեմ։ Պարոն Խաչատրյան, դուք առաքելական եկեղեցու հետևորդ եք, ձեզ համար խնդիր չի, որ կարգալույծ մարդն է։ Մամա ջան, ես ընկա բանի տակ։ Ես չեմ համարում, որ ինքը կարգալույծ եղած։ Բա ինքը վեհափառի կողմից է ստացել իր քահանայական աստիճանը, նրա կողմից էլ Դու ինչ վեհափառ ես, փրչոտ մորուքավորն ինչ ա, ինչ վեհափառ։ Կարգալույծ ա, ինչ վեհափառ, նա գործակալ ա, ինչ վեհափառ։ Մեկ օր վար է։ Ամոթ ա, նեղ ա։ Պարոն Խաչատրյան, Մայր աթոռի դեմ այս գործընթացը, արշավը ինչպես եք Սադրում են ձեզ, անցի ախպեր, Պարոն Խաչատրյան, պատասխանես, սադրում են, նա տականք ա, Գարեգինը տականք ա, գործակալ ա։ Գլուխը Սրբապիրս ա։ Խաչատրյան, ձեզ համար խնդիր չի, որ այս կերպ է։ Քաղաքացին ո՞րն է։ Բոլորի կարծիքն ա դա։ Սեփական բարդակ ունի։ Հեսա ձեզ Պարոն Խաչատրյան, Ես պետք չի, ալան գնա քու բանը առ։ Հեսա գալիս է։ Շերեփը դարձ գնա։ Իսկ նա կարգալույծ եղած Ստեփան Ասատրյանի։ Պարոն Խաչատրյան, ներողություն, երեխեք, մի հատ հարց։ Պարոն Խաչատրյան, Ստեփան Ասատրյանի հորդորով եք եկել։ Պարոն Խաչատրյան, Իմ կամքով։ Պարոն Խաչատրյան, ձեր երեխաները մկրտված են։ Մի պատասխանի։ Մկրտված են։ Այո։ Իսկ մկրտությունը ո՞վ է իրականացրել ձեր երեխաների։ Պարոն Խաչատրյան, ձեր երեխաների մկրտությունը ո՞վ է իրականացրել։ Տեղյակ չեք, չէ՞։ Սիմոն։ Ինչու չեք ասում։ Ձեր երեխաների մկրտությունը իրականացրել է մի հոգևորական, որին օծել է վեհափառ հայրապետը։ Հիմա դուք այս իրավիճակում ինչպես եք պատկերացնում, ինչ պետք է, հո։ Լավ եք։